Кристаллайн, Амов Джуж, Патмаканах Пюриц. Երկուազար 20 թվականից հետո պատերազմից հետո կարծես այսպես ընտանիք է ձևավորվել նաև տիկին Գոհարի հետ, այդ մշտապես նույն պայքարի նույն ճակատում եք, նույն գծում եք, և այսօր շուրջ 3 տարի անց պատերազմից փողին են հանձնելու հերոսի մասունքները, հա, դե այս ընդհանրապես այս իրողությունը։ Դե գիտեք, նենց էր, որ սպասումներ էր, սպասում էր, ծնող էր, էլի, միշտ ոնց որ հույսը չէր կորցնում, էլի, միշտ սպասում էր, որ պետքա լավը, լավն էր ընկալում, ողջ տեսներ իր որդուն, մտածում էր գերի, հա, մտածում էր կարող է ուրիշ տեղ ասում։ Անհետ կորած էր, հա, բայց հիմա անենց եղավ, որ աղբերները, քույրերը ոնց որ դնթը արեցին, էտի ոնց որ տարան Գերմանիա բերեցին, որչը պարզվեց, հաստատվեց, որ իրոք մահացած ամեր զինվոր էլ, դա այսօր էլ սենց էլի, մենք էլ այսօր մեր Գոհարի հետ հավասար վերապրում ենք էլի այս պահերը, ոնց որ թազա հիշենք էլի, մենք էլ մեր կորցրած երեխեքին, որը սենց էլի նույն ձևի սենց արողություններ արվես, սենց եսին։ Հա դե նույն ցավն ենք էլի վերապրում, բայց ինչ ենք ամ Գոհարը մեր ընկերն է, մեր պայքարող ընկերն է, մեր հետ մի ընտանիք ենք դառը էլի, նենցա որ իրա ցավը մեր ցավն է, մեր ցավը իրա ցավն է, 3 տարի է մենք պայքարում ենք, հլը պայքարելու ենք, ինչ չի որ ես ամեն ինչի համար պատասխան տվողներ կան էլի, պդի տան պատասխան, սինենց անպատասխան չի մնալու էլի, ասի հաստատ ուղակի այսօր այս տեղը չէ էլի, որ մի քիչ ավելի ընդարձակվեմ, ավելի շատ, բայց թող պատասխան տվողները իրանք գիտեն էլի մենք ու մետենք, իրանք թող իմանան, որ այս ամեն ինչը սենց ուղակի չի անցնելու գնա էլի, այս ամեն ինչը, իրանք այս ամեն ինչի համար պատասխան են տալու։